Дедик, есть спаин инкан, хамес дери мечем. И им араз инкан чинчине. Ор, авели чист петильнер, ор ес лреи, и им харганка. Хайтней поханцы и мартканц, воронг, ес лурч горзи мечнен. Окнелу, гюгацнерин, иренц хови браманалу, иренц данаманалу. Եվ երբ ես առաջարկություն է եղավ մասնակցելու այս երեկոյին առարողությանը, ես սիրով համաձայնեցի, որ դա նվազագույնն է, որ ես կարող է անել, Երանի ավելին կարողանայի անել։ Ես ծանոթացա պատմությանը, նաև Ձմեր պապի ընկերության գործնեությանը, տարիների, արդեն 9 տարի գործնեց։ Եվ ճիշտ ասեմ, մանրամասերը երբ բացահայտում ես, դա չի կարող քեզ չուզել տարբեր տեսանկյուններից, մեկ, օգնելու պատրաստակամությունը, անձնվեր մարդկային նկարագիրը, մյուս կողմից հնարամտությունը ինչպես օգնել։ Մայեստրո Մանսուրյանը, Արսլունգա դուետը և Նարեկացի նվագախումբը ծայրահեղ կարևոր են համարում գյուղացու իր հողի վրա իր տանը մնալու հարցը։ Նրանց մասնակցությամբ կազմակերպված բարեգործական համերգի նպատակն էր հասարակության ուշադրությունը սևեռել սահմանային գյուղերի խնդիրներին, օժանդակել հայ Ձմեր պապի և երկիր մեդիայի նոր նախաձեռնությանը։ Սպառնալի չափերի հասնող արտագաղթի, աղքատության և հուսալքության պատկերը փոխելու նպատակով առաջարկվող այս ծրագիրը դնում է հետևյալ գերխնդիրը։ Որևէ սահմանամերձ գյուղում աշխատել կենսունակ ինքնակազմակերպվող համայնքի մոդել ստանալու ուղղությամբ հաջողելու պարագայում օրինակն առաջարկել հասարակության ուշադրությանը։ Գաղափարակից կազմակերպությունների հետ խորհրդակցելուց հետո որոշվեց, որ այդ գյուղը կարող է լինել դիցուկ վազաշենը։ Ուստի վազաշենն է մեր ֆիլմի վերջին սյուժեն, այն ընտանիքը, համայնքը, հայրենիքի այն կտորը, որը պահպանել է պետք աչքի լույսի պես, ճիշտ նույնքան, որքան մյուս բոլոր սահմանամերձ գյուղերը։ Վազաշենն Ադրբեջանի հետ 18 կիլոմետր ընդհանուր սահման ունի։ Վարելահողերի մեծ մասը մնացել է սահմանից այն կողմ կամ նշանառության տակ է։ Գյուղացիները դժվարանում են իրենց ապագան պատկերացնել վազաշենում ու հարկադրաբար լքում են այն։ 370 ընտանիքից համայնքում մնացել է 200-ը։ Վազաշենցիները այլ սահմանամերձ գյուղերի բնակիչների նման օգնության կարիք ունեն գյուղում մնալու և այն շենացնելու համար։ Գյուղը հայտնի է բերի հողերով ու խաղողի հսկայեգիներով, որոնց գալի մասը պատերազմից հետո սահմանի հակառակ կողմում է մնացել։ Այսօր էլ 1500 հեկտար հողատարածք անմշակ է նշանառության դաշտում։ Վազաշենցու համար գյուղում ծանր պայմաններ են ու արտագաղթը 47% է։ Հայ Ձմեր պապը մշակել է համակողմանի աջակցություն սահմանապահ վազաշենին ծրագիրը, որը նպատակ ունի ստեղծել կենսունակ և զարգացող համայնքի մոդել։ Ծրագրի իրականացման ուղղությամբ առաջին քայլը եղավ սահմանամերձ գյուղերում տարվող հարկային քաղաքականության վաղուց հասունացած օրենսդրական փոփոխությունների պահանջ ներկայացնելը։ Հիմնադրամը նամակով դիմեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Շուշան Պետրոսյանին, որն իր հերթին հարցը ներկայացրեց ազգային ժողովում։ 2013 թվականի մարտի 21-ին կառավարությունը հավանության արժանացրեց սահմանամերձ գյուղերում մարտական գործողությունների հետևանքով չօգտագործվող և հակառակորդի կողմից գնդակոծվող հողատարածքների համար հարկեր վճարող ֆիզիկական և իրավաբանական անձանց, ինչպես նաև ջրօգտագործողներին պետական աջակցություն ցուցաբերելու ծրագիրը։ Գյուղացիների տնտեսական վիճակը շտկելու, երեխաների համար առողջ սննդի աղբյուր հայթայթելու նպատակով քննարկվում էր փոխանցիկ անասնապահության հնարավոր գաղափարը։ Դժբախտաբար ադրբեջանական դիպուկահարների նշանառության տակ ապրող վազաշենը խաղաղ պայմաններում սեփական հողի վրա մեծ թվով մարդկային զոհեր է տվել հենց անասունների հետևից հեռահարության գոտին հատելու պատճառով։ Գաղափարը տվեց գյուղապետը. «Մեղու բաժանեք, մեղվին պլեն չի դեն տանիլ»։ Օրանջ հիմնադրամի աջակցությամբ մեկնարկել է ծրագրի նաև երկրորդ մասը։ 7 անապահով ընտանիք ստացել է 4-ական փեթակ։ Մեղվաբույծ Նորակ Հակոբյանը պարբերաբար այցելում է ընտանիքներին։ Ծրագիրը կյանքի կոչվեց Հայ Ձմեր պապի կամավոր Օրանջ Արմենիա կազմակերպության աշխատակից Միհրան Բաբայանի հայտով։ Նա շահեց Օրանջ Արմենիա հիմնադրամի մեղր դրամաշնորը։ Շատ շնորհակալ ենք
Դա շատ մեծ օգնություն էր մեր գյուղի համար։ Մեռա ցանկած գյուղը լիճանջի յաշիկի նման, ոնց որ մերը սատկումա սկսում է հետաճել, ոնց որ թեթև մի քիչ Ռախոտալ մարդուն ասն ապրի էլի։ Հայձմեր պապ բարեգործական հիմնադրամի եւ Օրանժ Արմենիա կազմակերպության կամավորները նորից ուղևորվում են Տավուշի սահմանամերձ բազաշեն գյուղ։ Գնում են հավաքելու իրենց աշխատանքի պտուղները՝ ուղիղ եւ փոխաբերական իմաստով։ Ամիսներ առաջ նրանք գյուղի 7 անապահով ընտանիքի 4-ական փեթակ էին բերել։ Հիմա եկել են մեղրաքամի։ Նորմալ տարի էր, վատ չէր։ Բերքատվությունը ոչ շատ գովել էր, ոչ շատ վատ էր։ Իրանց շատ շնորհակալ եմ։ Մեղվի տերենք դարել արդեն։ Կփորձեմ մի քիչ եղածից վաճառեմ, որտեղ այդքանը շատ ալնելում ես մեր ընտանիքի համար։ Կվաճառեմ, բայց չեմ անում, ով կլնի գնորդը։ Հիմնականում քաղաքից երևի։ Ամեն մի փեթակից նվազագույնը 10 կիլոգրամ մեղր է ստացվում։ Հիմնականում առանց աշխատանքի, բայց բազմաթիվ խնդիրներ ունեցող գյուղացիների համար սա մեծ օգնություն է։ Մեղվաբուծությունը համակողմանի աջակցություն սահմանամերձ բազաշենին ծրագրի բաղադրիչներից մեկն է։ Նպատակը ստեղծել կենսունակ և զարգացող համայնքի մոդել, որպիսի գյուղացին ունենա արժանապատիվ աշխատանք ու շարունակի մնալ գյուղում։ Եվ զարգացել են ընտանիքները, և բավականին մարդիկ մեղր են ստացել, որ այսօր կվաճառեն և իրենց ձմեռվապաշարները կստեղծեն ու կապրեն։ Հույսով են լցվում մարդիկ, որ կարելի է գյուղում ևս շարունակել ապրել։ Ծրագրի համաձայն 2 տարի անց այս ընտանիքները պարտավորվում են 4 փեթակ փոխանցել կարիքավոր այլ 7 ընտանիքի։ Մեղրը նրանց համար կարող է կայուն եկամուտ ապահովել, եթե լուծվի նաև իրացման խնդիրը։ Մեղվաբույծ Նորակ Հակոբյանն ամենայցելությանը իր հեղինակած գրքերը, դեղեր ու անհրաժեշտ պարագաներ է բերում։ Բերքից գոհ է, բայց ավելի լավ արդյունքների համար գյուղապետարանում հերթական դասախոսությունն է կազմակերպել։ Հենց քամի պրծակ, ռամկե կտրիկ, պրծակ, մի երկու օրից, 3 օրից հետո դուք պետք է իմ խորհուրդն ա այդ թրթը չկա թթուն օգտագործեք։ Կենտրոնանալ կենտրոնում ու մոռանալ սահմանի մարդկանց հոգսերը ու սահմանի մարդկանց մասին մի քիչ ապագայի վտանգներով լեցուն մոտեցումը հարցին։ Եթե կարող եմ ինչ-որ բանով օգտակար լինել իմ ներկայությամբ կամ չգիտեմ մենակ նրա համար, որ իրանք զգան, որ իրանք սահմանին մենակ չեն կանգնած, իմ համար արդեն մեծ բան է։ Մեղվաբուծության արդյունքները գոհացնող են ու նախաձեռնողները մտածում են ծրագրի մյուս բաղադրիչներն իրականացնելու մասին։ Վերանորոգել գյուղի ռմբակոծված մանկապարտեզը, ստեղծել ինտերնետով ապահովված համայնքային կենտրոն, որպիսի վազաշենցիներն իրենք կարողանան բարձրաձայնել իրենց խնդիրների մասին, կառուցել չորանոց, չիր արտադրել ու ապահովել դրա վաճառքը։ Ծրագրերն իրականացնելու համար Հայձմեր պապը գործընկերներ է փնտրում։ Սահմանամերձ գյուղերին օգնելը իսկապես անհրաժեշտ է։ Սպյուրքը կամ որ հայ, որ մեծ ձևով կարող է օգնի, եթե գյուղացին սահմանամերձ գյուղերում ապահով կյանք չունի, կթոնի ինձ դուրս գնա։ Եվ մեր սահմաններն են դադարվել և անապահով են։ Մեր նպատակը նաև որ աշխատեն սահմանամերձ գյուղերին ինչքան կերպի ավել օգնություն հասցնեն և նմանաբան մանկապարտեզներին կաշխատենք մեր իմացածի չափով, այն մանկապարտեզները, որ սնունդի պակասի պատճառով կամ դրամի պատճառով ծնողները չեն կարողանում երեխաներին մանկապարտեզի բարգեն, դրանք լրացնեն։ Այս բարի ցանկությունները կյանքի կոչելու համար առաջին հերթին պետք է վերականգնել մանկապարտեզի շենքը։ 1992-ին ադրբեջանցիները չեն երկնչել անգամ մանկապարտեզը ռմբակոծել։ Բարեբախտաբար արկը խրվել, մնացել է պատի մեջ և երեխաները փրկվել են։ Գյուղացիների թիվը տարեց-տարի նվազում է։ Արտագաղթի հետևանքով նաև աշակերտներն են պակասում։ Դպրոցն ունի 96 աշակերտ։ Այստեղ վաղուց սովորական է դարձել, որ ասենք 3-րդ, 4-րդ ու 5-րդ դասարանի աշակերտները միասին են պարապում որոշ առարկաներ։ Թեև դասերն ավարտել են, բայց երեխաներն առավոտից դպրոցում են, հյուրերի են սպասում։ Հաճախ չի պատահում, որ հարյուրավոր կիլոմետրեր անցնելով գալիս են սահմանապահ գյուղացիների խնդիրներով հետաքրքրվելու։ Հայձմեր պապ բարեգործական և Օրանժ հիմնադրամների կամավորները վազաշենում են։ Գրքեր, գրենական պարագաներ մարզահագուստ են բերել դպրոցին։ Երիտասարդները հետաքրքրվում են երեխաների զբաղվածության, կրթության հարցերով, փորձում օգնել խորհուրդներով։ Ես նայելով, բոլորս նայելով, ստա հիմա լուր ենք, որովհետև խոհերի մեջ ենք, որ ինչպես կարելի է ձեր երկարել մեր հայրենակիցներին։
մեր բոլոր հնարավորությունները նանեկացի են, այսինքն նանեկացի միշտ ձեր աչքով բաց են, եւ ուզում Նարեկացի արվեստի միությունում ազգային ժողովի падգամավորներ Արփինե Հովանիսյանի եւ Նաիրա Կարապետյանի ներկայությունը նոր առաջարկի առիթ դարձավ։ Վազաշեն գյուղի դպրոցականների մի խումբ այցելեց ազգային ժողով, մասնակցեց նիստին, հանդիպում ունեցավ գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանի հետ, ներկայացրեց իր խնդիրները։ Համակողմանի աջակցություն սահմանամերձ Վազաշենին ծրագիրն այսպիսով մեկնարկել է։ Ծրագրի անվան «Շեշտագիր» բառը համակողմանին է։ Հայձմեր Պապը և Երկիր Մեդիան ակնկալում են զորակցություն և գործընկերություն։ Մեր հայրենիքը սկսվում և ավարտվում է սահմանով։ Ես կարճ ժամանակ տարածքով անցնում եմ Իջևանով, և իհարկե գիտեմ, որ այնտեղ Վազաշեն գյուղն է, գյուղը չեմ մտել, բայց գիտեմ տարածքը, գիտեմ, որ դա չափազանց վտանգավոր գոտի է, որովհետև քիչ վերև լեռներում մարդիկ են, որոնք ախորժակ ունեն մահ տեսնելու, ուրիշի մահը տեսնելու, ախորժակ ունեն, ցավոք սրտի։ Ես պետք է ասեմ, որ 90-ական թվականներին, երբ Հայաստանը մութի մեջ էր, հարևան գյուղացիների միջև դեռ հին կապերը կային, և հայ գյուղացին այս կողմում գտնվող հենց Իջևանի շրջանի սիրով հիշում էր, որ հարևան գյուղի ադրբեջանցին գալիս էր սահմանի մեջտեղ, ճանապարհին թողնում էր մի քանի դույլ նավթ, որ իր հարևանը կամ իր նախկին հարևանը գիշերը լույս ունենա։ Այս բաները դեռ լինում էին այն տարիներին, ժողովրդի մեջ կար դեռ միասին ապրելու, իրար հասնելու, իրար օգնելու կարգապահությունը, Աստծո կարգապահությունը, ինչ ասեմ, մարդկային խիղճը, ինչպես երևում է, այդ վերջին փշրանքներն են եղել դրանք այն ժամանակ։ Եվ հիմա օգնությունը գալիս պետք է գա երկրից, մենք մեզ պետք է օգնենք, սա է։